Հոկտեմբերի 20-ի գործով ձերբակալությունները շարունակվում են Գյումրիում։ Այսօր քննչական վարչություն բերման է ենթարկվել համայնքապետարանի ևս մի քանի աշխատակից։ Միևնույն ժամանակ այստեղ քննչական կոմիտեի Շիրակի վարչություն են բերվել քաղաքապետարանի շուրջ դրամատիկ զարգացումների ժամանակ ձերբակալված 33 քաղաքացիները։ Մարզի ձերբակալվածների պահման վայրերում հնարավոր չէր եղել տեղավորել բոլորին։ Շատերին տեղափոխել էին Վանաձորի, Ալավերդիի, Արմավիրի ոստիկանական բաժիններ։ Հիմա ձերբակալվածներին վերադարձրել են Գյումրի մեղադրանք առաջադրելու։ 4-ից 5 վստահորդ ունեմ տվյալ ձերբակալված տվյալ պահին, երկուսին արդեն իսկ մեղադրանքի առաջադրվեց ծանր հոդվածներով, զանգվածային անկարգություններին մասնակից, որպես եւ խոչընդոտելու հետ կապված։ Երկուշաբթի քաղաքապետ Վարդան Ղուկասյանին բերման ենթարկելու օպերացիայի դեմ իրենց բողոքն արտահայտած քաղաքացիները մեղադրվում են քննչական գործողություններին խոչընդոտելու, ոստիկանության գործողությանը միջամտելու, զանգվածային անկարգություններ անելու համար, ըստ փաստաբանի, անկախ արարքներից գրեթե բոլոր ձերբակալվածներին նույն հոդվածն են առաջադրել։ Մեղադրանքները չենք ընդունել, որովհետև ըստ էության նույնաբովանդակ մեղադրանքներ են, բոլորի բովանդակությունը կրկնվում է, նշելով, որ իբր հրել են, խանգարել են, թույլ չեն տվել ոստիկաններին գործողություն կատարելով եւ որևէ մասնավորեցում չկա, թե կոնկրետ տվյալ անձը ինչ գործողություն է կատարել։ Մեղադրանքի առաջադրվել նաև անչափահասներին, որոնց ծնողներին արգելեցին տեսակցել նրանց։ Անչափահաս կան նույն վիճակը անչափահասի մոտ է, որևէ բան հաշվի չեն առնում։ Փաստաբանները քննիչներին ներկայացրել են նաև համացանցում հրապարակված տեսանյութերը, որոնցում իրենց վստահորդներից մի քանիսը որևէ գործողություն չի արել։ Բայց որոշում կայացնելիս քննիչները տեսանյութերը հաշվի չեն առել։ Անձը կոնկրետ որևէ գործողություն չի կատարում, ուղղակի կանգնած է եւ նրան ոստիկանները բռնում եւ տեսնում են մեքենան։ Բայց կարծես թե դա էլ չօգնեց, կարծես թե անթեթվելի են եւ բոլորին ցանկանում են կալանքի միջնորդություններ ներկայացնեն եւ կալանավորեն։ Ձերբակալված է նաև մեր ձևով շարժման անդամ փաստաբան Ռուբեն Մխիթարյանը, որն ըստ փաստաբանի ոստիկանների ու քաղաքացիների քաշքշուկին մասնակից չի եղել։ Նշեմ, որ պարոն Մխիթարյանը ներկայացել է Երևանից Գյումրիի ժամանել իր հավանական օգնություն ցուցաբերելու նպատակով, նա նաև հանդիսանում է փաստաբան, հայտնի է բոլորին, եւ փաստաբանը մեղադրվում է մի հոդվածով, որը ուղղակիորեն կապված է իր մասնագիտական պարտականությունների կատարման հետ, մինչդեռ օրենքով արգելվում է փաստաբանի նկատմամբ իր հայտնած դիրքորոշումների եւ իր մասնակցությամբ տեղ ունեցող գործողությունների կապակցությամբ հետապնդելը, նրան ձերբակալել եւ մեղադրանք ներկայացնել է։ Այս իմաստով մենք գտնում ենք, որ ներկայացված մեղադրանքները անհիմն են։ Քննչական կոմիտեի Շիրակի վարչությունից դուրս են բերում ձերբակալվածներին, նստեցնում մեքենաները, որտեղ նրանք ժամերով սպասում են դատարան տեղափոխվելու իրենց հերթին։ Դատարանը պետք է որոշի նրանց խափանման միջոցը։ Ըստ քննչական կոմիտեի 37 ձերբակալվածներից 29-ի նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում։ Նրանց թվում են նաև Վարդան Ղուկասյանի եղբոր երկու թոռները, ավականու երկու անդամ։ Գյումրիի քաղաքապետարանի տվյալներով ձերբակալված են նաև համայնքապետարանի կոմունալ բաժնի 12 աշխատակիցները։ Նրանք ոստիկանության բաժանմունք են տարվել սանմաքնման մեքենաներով։ Ալեքսանդր Սարգսյան, Կարապետ Արաքելյան, Հայլուր։ Հայաստանում եւ աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինը իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին։ Սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենահրատապը, ամենակարևորն ու հետաքրքիրը։